Այս պահից Էրեբունի բժշկական կենտրոնում ժամանակակից ևս մեկ բաժանմունք արդեն իրականություն է կրծքագեղձի յուրաքանչյուր խնդիր, սկսած ախտորոշումից մինչև ամենաբարդ վիրահատություններ, հնարավոր է մեկ վայրում իրականացնել աշխարհի լավագույն կլինիկաներին համարժեք բուժօգնությամբ։ Ղեկավարի կողմից, պրոֆեսոր Պուշկյանի կողմից եւ իր հովանավորությամբ բացվեց այս բաժինը եւ մենք տեսեք դրեցինք իր անունը Breast Unit։ Սա վերջի տարիների նորագույն միտքն է, որը որ Եվրոպայում եւ ԱՄՆ-ում կիրառվում, այսինքն մեծ հիվանդանոցներում կան Breast Unit-ներ, որոնց մեջ ամբողջ համ հետազոտությունները, համ բժշկի խորհրդատվությունը գտնվում է մի հարկի վրա մեկ տեղում։ Եվ դա առաջինը հեշտացնում է հիվանդի այցը, ժամանակն է հեշտացնում, այսինքն կար ժամանակում են դա անցնում եւ կտրուկ բարձրացնում է որակը։ Պաշտոնական բացումը թեև այսօր է, սակայն բաժանմունքում արդեն իսկ կատարվում են կրծքագեղձի տարաբնույթ վիրահատություններ, այդ թվում հանրապետությունում դեռևս բացառիկ համարվող կրծքագեղձի ուռուցքի հեռացումից հետո կուրսքը պահպանող վիրահատությունները, մի բան, որը հաճախ չի արվում վիրահատության բարդությունից ելնելով։ Մենք ամբողջը անում ենք նրա համար, որպեսզի կանխենք հիվանդությունները, այսինքն բաժանմունքի իմաստը դրա մեջ է, որ մենք կարողանանք վաղ հայտնաբերենք, եւ այդ վաղ հայտնաբերելը թույլ կտա առաջինը շատ հեշտ եւ կարճ բուժում անցկացնել, եւ ամենակարևորը չկատարել օրգան հեռացնող վիրահատություններ, այսինքն պահպանողական վիրահատություններ կատարել։ Օնկոպլաստիկ վիրահատությունների շարքը դա բավական հետաքրքիր վիրահատություններ են, օգտագործելով պլաստիկայում նվաճված բոլոր այդ մոտեցումները, մենք դրանք կիրառում ենք քաղցկեղի դեպքում, ապահովում ենք եւ ապահով հեռացում քաղցկեղի, միևնույն ժամանակ պահպանելով կրծքագեղձի արտաքին դեսքը։ Իսկ բոլոր այն կանանք, որոնք արդեն դժբախտաբար ենթարկվել են մաստեկտոմիայի, կորցրել են կուրծքը, ապա նաեւ կարելի է կազմակերպել կրծքագեղձ վերականգնողական վիրահատությունները։ Նույն հարկում նաև ռուսկաբանության բաժանմունքն է, սա նշանակում է, որ կրծքագեղձի գոյացություն հայտնաբերելու դեպքում կնոջն ուսումնասիրելու է մի ամբողջական թիմ։ Երևանի բժշկական կենտրոնը համարվում է մուլտիդիսցիպլինար կենտրոն եւ շատ զարգացած ծառայություններ ունի, սակայն վերջին տարիներին մենք նոր ուղղություն ենք որտեգրել, ուզում ենք զարգացնել ռուսկաբանության ուղությունը մեր կլինիկայում, եւ արդեն 3 տարի է գործում է Երևանի բժշկական կենտրոնում քիմիոթերապևտիկ ծառայությունը, այժմ մեզ միացավ մամոլոգիական ծառայությունը, եւ ապագայում մենք տրամադրվում ենք ստեղծել եւս այլ ծառայություններ ռուսկաբանության գծով։ Հոկտեմբեր ամիսն աշխարհում հայտնի է որպես կրծքագեղձի քաղցկեղի դեմ պայքարի ամիս, արդեն երկրորդ անգամ Էրեբունիում բաց դռների օր է, կանայք, ովքեր ունեն հետազոտությունների կարիք, փոխարենը չեն կարողանում դա իրականացնել ֆինանսական պատճառներով, Էրեբունի բժշկական կենտրոնն ու Դոնա Արմենիա կազմակերպությունը տալիս են այդ հնարավորությունը։ Էրեբունի բժշկական կենտրոնը եւ Եվրոպա Դոնա Արմենիան մշտապես համատեղ ոչ միայն սկրինինգային ծրագրեր կկազմակերպեն, այլ նաեւ ցանկացած շատ այլ բնույթի միջոցառումներ, նպաստելով քաղցկեղի վաղ հայտնաբերմանը։ Վիրահատությունների շարքն արդեն սկսված է վիրահատարանում երիտասարդ կինը երկու կրծքագեղձի գոյացություններով։ Վիրահատարանից, սակայն, նա դուրս կգա թե ուռուցքները հեռացրած, սակայն կրծքագեղձը պահպանելով։ Աննա Դավթյան, Վահե Օսեփյան, Երկիրն այսօր։